թող միշտ հնչի երգը, թող որ խաղաղություն տիրի եւ նոր տարին միայն ուրախություն պարգևի մեզ։ Yeah.
տարվա լավագույն հույսերի և ցանկությունների իրականացման։ Այն կախարդական է, խորհրդավոր, զարմանալի, անկրկնելի ու հնարիչ։ Տարեմ տզուտ տարի տարով փոխելու տուն չէ, այն իր մեջ այդ հոգևոր խորհուրդ ունի։ Նախկինում նոր տարին տոնվում էր Նիսանի 1-ին, մարտի 22-ին, Ադամի ստեղծվելու օրը։ Այդ օրը մարդիկ միմյանց շնորհավորում են և նվերներ մատուցում։ Այդպես նոր տարին ավանդաբար տոնվել է մինչև Բաբելոնի աշտարակաշինությունը։ Սակայն աշտարակի կործանումից և լեզուների բաժանումից հետո 72 ազգերի նահապետներ այլ երկրներում հաստատվելով իրենց ազգի համար հայտարարեցին տարվա առաջին օր, իսկ տվյալ ամիսը տարվա առաջին ամիս։ Եվ ամեն տարի այդ օրը միմյանց շնորհավորում էին ու ասում. Նոր օր, նոր տարի, քանզի այսօր մենք մտանք մեր երկիրը, որը ժառանգեց։ Այսօր 4-րդ դասարանի աշակերտների օգնությամբ կպարզենք, թե ինչպիսին է ամանորը նշում տարբեր երկրներում։ Կիմանանք հետաքրքիր տեղեկություններ երկրի, նրա սովորությունների, ավանդույթների, տոնական սեղանների մասին։ Դաս միջոցառումը նաև մրցութային է, խմբերը կպայքարեն հետևյալ նոմինացիաների համար. ամենահամարձակ խումբ, ամենահումորային խումբ, ամենաոճային խումբ, ամենաճաշակով խումբ, ամենակրեատիվ խումբ, ազգային ավանդույթները ներկայացնող խումբ։ Ներկայացնեմ մրցույթի պարտադիր պայմանները։ Խումբը պետք է ներկայացնի տվյալ երկիրը, տվյալ երկրի ամանորին նվիրված սովորություններն ու ավանդույթները, տոնական սեղանը, ամանորյա մաղթանք և պատրաստի տվյալ երկրին բնորոշ, բայց կրեատիվ տոնածառ։ Մեկնարկը տրվել է 3 շաբաթ առաջ։ Սիրով ներկայացնում եմ մեր միջոցառման ժյուրի անդամներին։ Ժյուրի նախագահ 194 հիմնական դպրոցի տնօրեն Նունե Մանուկյան։ Մտահաղթող փոխտնօրեն Աննա Մինասյան։ Հիմնական դպրոցի փոխտնօրեն Հասմիկ Կարապետյան։ Տարական դպրոցի փոխտնօրեն Լիաննա Մանուկյան։ Տարական թևի մեթոդ միավորման նախագահ Նաիրա Ստեփանյան։ Եվ ամենապատվավոր մեր հյուրը, մեր շատ սիրելի Լաուրա Տատիկը։ Մաղթում եմ բոլորիս բարի մեկնարկ, հետաքրքիր ընթացք և տոնական տրամադրություն։ Եվ այսպես, առաջինը Ալբիոնի երկիր Անգլիան է։ Մինչ մեր խումբը կպատրաստվի, փորձեմ մի քանի հետաքրքիր տեղեկությունը ես ներկայացնեմ։ Իհարկե ասում ենք Անգլիա կամ Մեծ Բրիտանիա և միանգամից առաջինը մեր մտքում գալիս է, մտքին գալիս է Թագուհի Էլիզավետա II-ը։ Թագուհին միակ անգլուհին է, ով կարող է չանհանգստանալ, որ վարորդական իրավունքը տանն է թողել։ Իդեպ, որպես վարորդ, Էլիզավետան իր վարպետությունը ցույց է տվել 2-րդ համաշխարհային պատերազմի ընթացքում, երբ վարել է շտապողության մեքենա։ Թագուհին ծննդյան օրը նշում է տարվա ընթացքում 2 անգամ։ Այս սովորույթին դեռևս 20-րդ դարի սկզբին սկիզբ է դրել թագավոր Էդուարդ 7-րդը։ Էլիզավետա 2-րդը հանդիսանում է Թեմզայի բոլոր կարապների, դերֆինների, կետերի, Բրիտանիայի ջրերի կետերի սեփականատերը։ Նա ունի անձնական պոետ, այս պահին պաշտոնը զբաղեցնում է Քերոլ Էն Դաֆին, թագուհուն նվիրված նրա բոլոր ստեղծագործությունները համազգային նշանակություն ունեն։ Մեծ Բրիտանիայի թագուհին հանդիսանում է նաև անգլիական եկեղեցու ղեկավարը, դա նշանակում է, որ թագուհին չի կարող փոխել իր կրոնը։ Այսքանը թագուհի Էլիզավետա 2-րդի մասին, իսկ մնացած հետաքրքիրը կներկայացնի մեր խումբը։
Parlamentul nման է 5 մետրեմի, հրաշք է, հրաշք է պետ 3 իմաստուն մարդ կտնելու համար։ Parizii amenea ca arci pe hoță, râde de grezine, vor ieși
երկարությունը ընդամենը 6 մետր։ Իսկ Ֆրանսիայի մասին ավելին իմանալու